աշխարհն է մեզ ժողովրդավարության խրատներ տվող, բռնությունը դատապարտող, բռնարարներին պատժամիջոցներով սպառնացող Եվրոպան։ Նիդերլանդների տարբեր քաղաքներում փողոց դուրս եկած ժողովրդին ոստիկանները բառացիորեն ծեծում, ջարդում են։ Նիդերլանդցիները բողոքում են COVID-19-ի դեմ երկրում սահմանված պարետային ժամից։ Դեկտեմբերի 15-ից ուժի մեջ մտած լոկդաունը երկարաձգվեց մինչև փետրվարի 10-ը։ Փակ են մնալու խանութները, ռեստորանները, թանգարանները, կենդանաբանական այգիները, խաղատները, ժամանցի բոլոր վայրերը։ Երեկոյան ժամը 9-ից մինչև 4:30 բնակիչները չեն կարող փողոց դուրս գալ առանց լուրջ հիմնավորումների։ Խախտողները տուգանվում են 95 եվրոյով։ Այս պարետային ժամը Եվրոպայում ամենախիստն է։ Նիդերլանդներում նման սահմանափակումներ վերջին անգամ եղել են երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Միաժամանակ մի քանի քաղաքներում սկսված անկարգությունները զսպելու համար ոստիկանները բիրտուժի են անցել։ Մահակներով ծեծել են ինչպես երիտասարդներին, այնպես էլ ծերերին։ Ջրցան մեքենաներ, արցունքաբեր գազ, շներ, նույնիսկ ձիեր են հատուկ ջոկատայինները փողոցանել ցուցարարներին ցրելու համար։ Բայց ազատություն պահանջող բարկացած ամբոխը հետ չի քաշվում։ Խանութների դռներ են ջարդել, սուպերմարկետներ թալանել։ Հարյուրավոր ցուցարարներ բերման են ենթարկվել։ 3500 մարդ ուղանվել է պարետային ժամը խախտելու համար։ Լիլիթ Գասպարյան, Հայլույս։